Սիրտս չգլորոզացա, և իմ աչքերս չբարձրացա։ Ես մեծամեծ բաների մեջ և ինձանից բարձր բաների մեջ չքայլեցի։ Արդարև իմ անձս անդարտեցուցի ու հանգստացուցի։ Իր մորը կարծիքս կտրված տղայի մտես։ Իմ անձս կարծեն կտրված տղումը պես է։ Իսրայել փոքրիկ ուսա, սրանից հետո մինչև արքունքը։ Որպեսի ավելի հստակ լինի, ինչ դեպքի վրա է սաղմոսը, ավելի հնարավոր է սաղմոսը, կարդանք այդ դեպքը, այսքան դեպքը չէ։ Դեպքը սա էր, որ տիրոջ ուխտի տարբանակը Դավիթ թագավորը մտավ Երուսաղեմ, և Սաղլովի աղջիկը, իր ինը, անարգել դարձի, քանի որ նա խառնում էր տարբանակը առջև։ Նաև ինչ ագրված է թագավորած գրքում։ Դավիթը նրանից դարձավ իր տունը օրհնելու համար։ Դավիթը ամբողջ Իսրայելին օրհնել էր և ուրախ զվարթ մտել էր տուն։ Սաուլի աղջիկը մեղքովը Դավիթը դիմավորելու ելավ և ասեց. Իսրայելի թագավորը այսօր ինչ փառավոր էր, երբ իր ծառաների և աղախինների առջև ինքն իրեն մեղկացրեց, ինչպես ծրիկաներից մեկը ինքզին կմեղկացնի։ Մինչև սա մեղքովը նայում էր պատուհանից, որ Դավիթը պարում է տիրոջ տաղանակի առաջ, և դրված է Սուրբ խոսքի մեջ, Աստծո խոսքի մեջ, որ ինքը իր Աստծո մեջ անարգել Դավիթը։ Հետո, երբ որ Դավիթը եկավ, այնքան նեղված էր այս աղջիկը, թագավորի աղջիկը և թագավորի կինը, Սաուլի աղջիկը և Դավիթի կինը, որ չդիմացավ և Դավիթի երեսին այսպեսի բան ասեց. Սա այսօրվա մեր բառերով թարգմանած, ոնց որ ասես, դու իշխանում արդես, ոնց որ լակո շատ քիչ դարձավ Դավիթը։ Բայց Դավիթը մեղքովին ասեց. Ես այն տիրոջ առջև խաղացի, որ ինձ քո հորից և նրա բոլոր տնից ավելի ընտրեց, և ինձ տիրոջը ժողովրդի Իսրայելի վրա իշխան դրեց։ Այո, ես այն տիրոջ առջև եմ վարում։ Եվ սրանից ավելի եմ անարգ երևացնելով քո աչքերիդ առջև նվաստել Երևան։ Իսկ այն քո ասած աղախիններու առջև պիտի փառավորվեր։ Սաուլի աղջիկը մեղքովը մինչև իր մահվան օրը զավակ չծնեց։ Տեսնում ենք, որ Դավիթ թագավորը գրում այս դեպքից հետո գրում այս սաղմոսը, որ ինքը երբեք չհպարտացավ, իր անձը չբարձրացրեց, երբեք չգոռոզացավ։ Տեսեք, ովքեր իմ սիրտս չգոռոզացավ։ Սիրտ, այսինքն ներսի մարդը կամ հոգին, այս ներքին մարդը չգոռոզացավ, իմ աչքերս չբարձրացավ։ Տեսակետները, դիտարկումները, որ ինքը նայում էր որպես թագավոր, երբեք գոռոզ չէր, երբեք բարձր չէր։ Եվ ասում ես ինձանից մեզ բաների մեջ, ինձնից բարձր բաների մեջ չքայլեցի։ Եվ այսքան մտքով էլ Դավիթը ինչ որ հասկանում իր ախելքից բարձր մտքից բարձր ինքը չէր բարձր։ Կատարելապես խոնարհացրել էր իրան, կատարելապես ուրեմն այսպես հնար և հեզեր դարձրել իր անձը։ Եվ դրա համար ինքը պարում էր տիրոջ առջև, երբեք չամաչեց Աստծո առջև խոնար լինի և հեզ լինի, և որտեղ գիտեր թե ով է Տեր Աստված, և գիտեր թե ինքը ով է։ Դավիթը շատ հաճախ ասում էր, որ ես հող ու մոխիր եմ, մարդ հող է, որ դու հիշում ես, մենք էլ պետք է հիշենք սիրելի քույրերս և եղբայրներս, որ մենք ընդամենը հող ու մոխիր ենք, բայց Աստծո շնորհքով ենք, ինչ-որ ենք, և դրա համար պիտի չհպարտանանք, պիտի չգոռոզանանք, մեր մտքերը տարբեր չպիտի բաներ մտածեն, Պողոս Առաքյալը ասում է, արժան լինելու բաներից ավել բանը մի մտածեք, հա, ուրեմն ինչ-որ արժան այն պիտի մտածեք, ինչ-որ Սուրբ խոսքը մեզ սովորեցնում է, այն պիտի մտածեք։ Ինչպես է լինում, որ մենք հպարտանում ենք, գոռոզանում ենք, սկսում ենք մեզանից բարձր բաների մեջ քայլել։ Պարզ Ոսկեբերանը ասում է, որ մարդու խոնարհությունը սկսվում է այն ժամանակ, երբ որ մարդը հասկանում է, որ իրապես է դառնում, այսպես ռեալիստ է, այսօր խոսքը ասած, իրապես է դառնում մարդը, իրապես ինքը հասկանում է, թե ինքը ով է։ Մարդը գոռոզ է եւ հպարտ է, քանի չի ճանաչում ինքը իրեն։ Ամեն մարդ իր մասին կարծիք ունի եւ այսպես հպարտանում եւ գոռոզանում է, բայց սակայն հենց որ սկսվում է մեր իրատեսությունը,
այս ռեալիզմը, մենք հասկանում ենք ով ենք, մենք սկսում ենք խոնարհվել։ Եվ ինքը Հովհաննես Ոսկեբերյանը շատ մեծ մարդ էր, եկեղեցու 12 սյուներից մեկն է համարվում, 12 տիեզերական վարդապետներից ավելի ճիշտ, եւ եկեղեցին նշում է իր այս 12 վարդապետների հետ նաեւ առանձին մեկ որ ունի, որ հատուկ Հովհաննես Ոսկեբերյանի տոնն է նշում։ Եվ այս Ոսկեբերյանը շատ խոնարհվել էր եւ երկար տարիներ իրան փնտրում էին, որպեսզի պաշտոններ տան, ձեռնադրեն, եւ ինքը միշտ փախնում էր, որովհետեւ միշտ ուզում էր այս իր անձը հանկերծորեն անարգել համարում եւ բան չեն համարում։ Եվ իրան համարյա կանգնեց ոչ համարյա, հենց այդպես էլ գողացան եւ տարան Կոստանդնապոլիս, որտեղ նշանակեցին կայսրության պատրիարքը, եկեղեցու պատրիարքը, ուղղափառ եկեղեցու, այն ժամանակ մեկ եկեղեցի էր, չէին ասել իրան, այսպես խաբելով նստուսել են կարգը եւ փախցրել են զինվորներով բանով, որտեղ գիտեին, որ ինքը այնքան խոնարհ, որ չի գնա ուրեմն այդպիսի մեծ պաշտոն։ Բայց իր խոնարհությունը մենակ պաշտոն ստանալը չէ, իր խոնարհությունը նաեւ այն էր, որ ինքը միշտ աստծուն էր ենթարկվել, եւ այդպիսի մեծ պաշտոնի ժամանակ չվախեցավ պաշտոնից զրկվել, երբ որ Թաքոյի պղծություն գործեց, հայտարարեց ամբողջ աշխարհի առաջ թագավորի առաջ, երբ որ թագավորը մեղ գործեց, ինքը հայտարարեց եւ սկսեցին իրեն ատել եւ իրեն աքսորեցին, գիտեք, եւ այնպես իրավիճակը ներեցին, որ ինքը մահացավ, բայց ինքը միշտ աստծո առջև խոնարհել, ինքը ամեն բանի համար ասում էր, հարկ աստծո ամեն բանի համար, եւ վերջի խոսքերը ծնկի գալով, երբ որ ինքը ավոտում էր եւ մահացավ, այդ զինվորները, որ մոտեցան եւ տեսնեն ինչ ասում ինքը, մեռնելուց առաջ ինքը ասում էր, հարկ աստծո ամեն բանի համար, հարկ աստծո ամեն բանի համար։ Երբեք չմտածեց, ես Կոստանդնապոլսի պատրիարքն եմ, ես ինչ օրն եմ ընկել, հեթանոսները ես ինչ են անում, ինքը ամեն բանի համար հարկ էր տալիս աստծուն, որովհետև երբեք իր անձը չբարձրացրեց, սուրաց լինելով Դավիթ թագավորից, երբեք իր անձը, իր միտքը, իր աչքերը չբարձրացրեց, ապա խոնար եւ հես վիճակի մեջ մնաց։ Տեր Աստվածը Իսրայելին, երբ որ Եգիպտոսից հանեց, անընդհատ խոսում էր սահմանների մասին, ասում էր, այս սահմանը չանցեր, օրինակ լեռը, որտեղ պետք է Մովսեսի հետ հանդիպեր, սահման էր Տեր Աստված, ասում էր, այս սահմանը, որ անցնեք, անասուն լինի, մարդ լինի, պիտի սպանվի, հետո ինքը ասում էր, ձեր սահմանները չվերացնեք, հա, ամեն մեկին ամ 12 ցեղերի, որ սահմաններ տվեց, հետո այդ ցեղերի մեջ մարդիկ կային, որոնք սահմաններ ունեին, ինքը ասում էր, ձեր սահմանը չավելեք, բան չանեք, ասում էր, տանիքը, որ սարկում եք, այն ժամանակ տանիքները տափակ էին, կողքերը սահման կդնեք, հա, որ երեխաները չգան, չգնան եւ այլն, ինքը միշտ սահմանների մասին էր խոսում, միթե աստու դառնացավը մենակ այդ ֆիզիկական սահմաններն էր, Աստված ուզում էր այս սահմանների մասին խոսալով մենք հասկանայինք, որ մենք էլ մարդիկ սահմանափակենք, մեր սահմանները չանցնենք։ Դավիթ թագավորը հասկանում էր իր սահմանները, մնաց ինքը թագավոր էր, չնայած ինքը ուրեմն Իսրայելի վրայան էր, աստծո օծյալն էր, բայց ինքը իր սահմանները երբեք չեր ասում, ոնց որ այս մեղքովը Դավթիկինը եւ Սաուլի աղջիկը, որը իր հոր հպարտությունից ժառանգել էր այս հպարտությունը եւ անարգում էր աստծո օծյալին, միջդեռ Դավիթը, երբ որ Սաուլի երեսից փախել էր, երբեք այդ սահմանը չանցավ, իրան ասում էին սպանի, հեսա ձեռը տրանգել, տես քնած ա, տես մտել ա բանը, քարայրը ոչ մեկ չկա, սպանենք, մի զարկով փոխենք եւ այլն, բայց Դավիթ ասում էր, ոչ, ինքը տիրոջ օծյալն ա եւ ես տիրոջ օծյալի վրա ձեռք չեմ բարձրացնի, այսինքն ինքը երբեք սահմանը չեր անցնի, եւ այսպես միշտ խոնար էր եւ աստծո առաջ միշտ ինքը իր բանը խոնար էր տալ։ Ես այս բաները պատմում եմ, որպեսզի մենք էլ որպես քրիստոնյաներ մենք մեր սահմանը ճանաչենք, ով Աստված, ով ենք մենք, ով ա մեր ղեկավարությունը, ով ա մեր քույրը, մեր կողքի եղբայրը, եւ այսպես մենք մեր սահմանների մեջ մեզ պահենք, որպեսզի օրհնենք, որպեսզի մեր անձը չբարձրանա եւ երբեք մենք մեր չափը չանցնենք։ Ահա ես ձեզ կարդում եմ մի դրվագ Դավիթ թագավորի ուրեմն պատմությունից, Աբիսովոմից փախած ժամանակ մի մարդ էր Սաուլի ցերից, Սեմեի էր անունը, Սեմեին ուրեմն այսպես քարեր էր նետում թագավորի վրա իր ծառաների վրա, հող էր ցանում եղելը, եւ այսպես աղավակում էր, ասում էր,
Եվ անիծում էր դարձին, ասում էր Ելի, Ելի, ով արյունահեղ մարդ, ով անորեն մարդ, Տերը Սամուհի տանը բոլոր արյունը քո վրա դարձրեց, որ անոր տեղ թագավոր եղար, Տերը թագավորությունը քո որդին Աբիսովոմի ձեռքը տվավ, ահա քո չարիքդ քեզ հասավ, քանզի դու արյունարբու մարդ ես։ Սեմեին անիծում էր դարձին, Դավիթը չպատասխանեց, որ ումջ անցավ, բայց իրա որդի Սողոմոնին այս մարդու համար հիշեցրեց։ Ասեց, որ ես Աբիսովոմից հանածված գնում էի, Սեմեին ինձ ծանր անեծք տվեց։ Եվ այս անեծքը այսպիսի անեծք էր, որ Աստված չէր հրամայել իրան։ Չնայած ժամանակ Դավիթը մտածում էր Աստված է հրամայել իրան անիծին։ Ինքը ասում էր, Տերը թագավորությունը քո որդի Աբիսովոմին ձեռքը տվավ։ Դու ինչ գիտես Աստված ում ձեռքը ինչ ա տվել։ Տեսեք, ընդամենը մի քանի օր տվեց Աբիսովոմի այսպես կոչված թագավորությունը։ Ինքը սահմանն ասում էր, Աստծո տեղ էր արտահոսում։ Եվ ինքը օծյալի վրա քար էր նետում, թքում էր, այսպես ով էր ցանում, անարգում էր, այսինքն սահմանը անցել էր։ Եվ Դավիթ թագավորը հիշացնելով այս բանը Սողոմոնին, Սողոմոնին ասեց, դու իմ Աստծո մարդ ես, դու գիտես իրա դատաստանը ոնց կդիտենաս։ Սողոմոնը կանչեց Սեմեին Դավթի մայրից հետո, ասեց, դու իմ որը անիծել ես, մաղան արժանի բան ես արել, ասեց, այո, այո, եվ այո, եվ այլն, ասեց, ես քեզ մի բան եմ ասում, ես ակո սահմանը, ես սահմանից անցար, մա, չէ, սահման տվեց Երուսաղեմը, ասեց, արդարա, որտև Սեմեին է գիտել, որ ինքը սահմանն անցել է, եւ Սողոմոնը, քանի որ Դավիթը ներել է իրան եւ չէր ուզում սպանել, Սողոմոնը չէր ուզում իրա հոր կոսկից վեր գնալ, բայց իրան այսպես ասած մի բան փորձնական այսպես շրջան տվեց, սահման տվեց, որ այդ սահմանը պիտի չանցներ, քանի որ ինքը սահմանը անց մեղքը գործելով սահմաններ ասել, եւ այսպես Սողոմոնը իրան այս սահմանը տվեց, եւ տեսնում ենք, որ Սողոմոնի դատաստանը շատ ճիշտ էր, որտեւ այս մարդը այսպես էլ խրան չարավ եւ սահման անցավ, չէ՞, դուրս եկավ իրա Սողոմոնի դրած սահմանը, եւ Սողոմոնը իրան սպանել տվեց եւ ճիշտ արեց, որովհետեւ այս մարդը չէր փոխվել, չէր ապաշխանել, ինքը նույն մարդն է մնացել, իրա սահմանները չճանաչող եւ իրա սահմաններից դուրս եկող։ Եվ տեսնում ենք, որ մեղքովն էր Դավթիկինը, երբ իրա սահմանը չափ ու սահմանն անցավ, անպտուղ դառավ։ Ոմանք ասում են Դավիթ էլ չի մտել իրա մոտ, ոմանք էլ ասում են Աստված ուղղակի արգանդը փակել էր։ Չգիտեք, ամեն դեպքում ինքը անպտղությամբ տարապես մինչև իրա կյանքի վերջը զավակ չծնեց։ Մենք էլ եթե մեր սահմանները անցնենք, հնարավոր չի, որ մենք պտուղ ունենանք, Սուրբ Հոգու պտուղ ունենանք, մենք մեր պտուղը պետք է բերենք, որը դառնա, որը մահ կանաբերի։ Դրա համար, ուրեմն, մենք պիտի մեր սահմանները ճանաչենք։ Վերջերս կարդում էի Եփրեմ Ասորու գիրքը եւ Եփրեմ Ասորու մինչև իրա խարոզները, Եփրեմ Ասորու կյանքը գրված, այնքան մեծ քարոզի չէ եղել, ամբողջ ուրեմն աշխարհից եկել են մոտը լսել, եւ մի քանի անգամ եկեղեցու հայրերը որոշել են իրան բան անել, այսպես եպիսկոպոս դառնալու բան, բայց ինքը միշտ խուսափել է եւ թույլ չի տվել, ասելով, եւ որ ես հասարակ եմ եւ այսպես չարժի բանալ։ Եվ մի օր անցնում է ուրեմն Կեսարիայով, Բարսակ Կեսարացին, որը շատ մեծ ուրեմն հեղինակություն էր այն ժամանակ եւ իրախոսքից այսպես հրաժարվելը դժվար էր, Վարսակ Կեսարիացին զորով իրան սարկավակ ձեռնադրում, ասում է միացից հետո էլ եպիսկոպոս պիտի ձեռնադրեմ, հիմա չգիտի ինչ անի այս խեղճ Եփրեմ Ասորին, գիտի, որ Վարսակ Կեսարիացին ոչ չի կարա ասի, որտեղ հեղինակությունը շատ մեծ է, այսպես Դավթի նման սկսում է իրան գժիտակ դնել, այսպես եւ խուսափում է այս բանից, ես այս բաները, որ կարդում ենք, իհարկե հայերի կյանքից հասկանում ենք, որ տվյալ պահին, տվյալ հոլը Աստված կոնկրետ բան էր ասել, հարցը սա չի, հարցը սա է, որ մարդը իշկան խոնար էր եւ իշկան էր ուրեմն ինքը բանալու։ Եվ կարդում են իրա քարոզները, ամեն քարոզի սկզբում ասում են, ով եւ քայլներ, ասում են, ես ինչ պետք է ձեզ սովորացնեմ, ես ձեզ այս պետք է սովորեմ, ես չեմ մտածում, որ ինքը կեղծավոր էր, ինքը իրոք այդպես իր ամբողջ կյանքը ցույց է տալիս, որ ինքը, բայց ասում եմ, քանի որ եկել եք մոտս, խոսքը ուզում լսեք, ահա ես ձեզ այս խոսքը պիտի տամ։ Այս քարոզը մտածելուց հիշեցի այս խոսքերը, որ մենք չենք գալիս այստեղ ձեզ ինչ-որ բան սովորացնենք, մենք մի բան ունենք սովորելու, Տեր Հիսուս Քրիստոսից սովորել, այս բանը գոնե մեր եղբայրակցության մեջ անդադար մեզ հիշացնում են մեր ավագ եղբայրները, որ մենք մի վարդապետ ունենք, մենք ուսուցիչ Հիսուս Քրիստոսը, եւ մենք այստեղից որ խոսում ենք,
Ուղղակի ձեզ նորից հորդորում ենք Հիսուս Քրիստոսից սովորել եւ այս սրբերից, որոնք Աստված այսպես դրել է մեր առջև, ահա այսօր Դավթի մասին կարդացին, տեսնում ենք, որ Դավիթը այսպիսի մեծ օրինակ է մեզ համար խոնարհության եւ ուրեմն հեզության. Արդարեւ իմ անձս հանդարտացրեցի եւ հանգստացրեցի իր մոր պատից կտրված տղայի պես։ Համրեդ եղբայրն ասում էր, հանդարտ եք արդյոք, հիշում եք քարոզից առաջ ասել, հիշում եք, թե մոռացաք, մենք դες լսում ենք, հետո մոռանում ենք, բայց Աստված մեզ բանը հարցնում, Աստված Համրեդ եղբայր միջոցով, քարոզիչի միջոցով, այսպես երկերի միջոցով մեզ մեր սիրտ ուզում արթնացնի, մեր ներսը, որպեսզի մենք տեսնենք, արդյոք մենք հանդարտ ենք, արդյոք մենք հանգիստ ենք, ինչպես էր այս երեխան, որ մոր կաթից կտրվել էր, ինչպես էր հանգստացրել իր անձը։ Երբ որ մոր կաթից կտրում է, շատ անհանգիստ է լինում, բայց հետո երբ որ ժամանակը անցնում եւ տեսնում է, որ կաթ չկա եւ ինքը մոռանում է մոր կուրսքը, այդ երեխան շատ հանգիստ նստում է իր մոր գիրկը, որ ոչինչ չի պահանջում իր մորից, ուղղակի այդ իր մոր գիրկը իրան ապահովա, հա, ինչեւ այդ ինքը իր մորը տեսնում է անդադ, ինչ որ ասում են կտրում մի բան, հա, այդ կաթը կտրել ուտել եւ անդադ այսպես է, բայց երբ որ կտրվում է այս բանից, կաթից երեխան հանդարտվում է, նստում է իր մոր կողքը, որտեղ ուրիշ կերակուր կա եւ այլն։ Տեր Աստվածը մեզ մեկ-մեկ այսպես իրավիճակներ մեջ է դնում, որ մենք դադարենք անընդհատ Աստծուն տեսնելու, միայն ու միայն մեզ այսպես տվող, կերակրող եւ այլն։ Մենք մեր անձը խոնարհեցնենք, չնայած Աստված ամեն ժամանակ տալիս է, բայց մենք պահանջատիրական այսպեսի մոտեցումներ չունենանք, աճենք մեր այս հոգեոր մանկությունից, ուղղակի Աստծո ներկայությունը բավարար լինի մեզ համար, ուղղակի Աստված եւ Աստծո ներկայության մեջ հավաքվելը մեզ համար այսպես խաղաղություն եւ հանդարտություն լինի։ Ոնց որ հիմա հավաքվել ենք, հա, մեզ ոչ մեկ ոչ փողա տալու այստեղ, ոչ ռիզա տալու, ոչ հիմա, բայց մենք եկել ենք Աստծո ներկայությունը վայելել եւ իրոք վայելել այդ ներկայությունը, խոնարհեցնելով մեր անձերը եւ Աստծո խոսքը ընդունելով որպես Աստծուց եկած խոսք։ Իմ անձս կաթից կտրված տղայի պես է, Իսրայելը թող տիրոջը հուսա, Զայնց հետո մինչև ավիծյան։ Իսրայելը, Աստծո ժողովուրդը կամ այսօրվա Իսրայելը եկեղեցին թող տիրոջը հուսա։ Դավիթը իր օրինակը դնում է Իսրայելի համար որպես օրինակ, որպեսզի Իսրայելն էլ տեսնելով Դավիթը ինչպես իր անձը հանդարտացրեց, խաղացրեց, խոնարհեցրեց եւ հեզեր Աստծո առաջ եւ խոնարհ, Իսրայելն էլ նույն բանը արի։ Միայն Աստծո հուսա։ Ինչ ասեց Համրեդ եղբայրը, մենք Հիսուսին մեր հույսը Հիսուսն է, եթե մեր հույսը Հիսուսը լիներ, մենք հանդարտ եւ խաղաղ կլինեինք, չէ՞։ Ահա այստեղ էլ ասած գիտեք, եթե Իսրայելը տիրոջը հուսա, եթե եկեղեցին Հիսուսին հուսա, մեր հույսը Հիսուսը լինի, մենք էլ խաղաղ եւ հանգիստ կլինենք, սրանից հետո մինչեւ ավիծան, միշտ ավիծան մենք տիրոջը հուսա։ Այսին շատ կարևոր է, սիրելի քրիստոնյա եղբայրներ եւ քույրեր, այսօր չորեքշաբթի է, մենք հիմնականում քրիստոնյաներով ենք այստեղ հավաքված, որպեսզի մենք խոնարհ լինենք, այսպես է շինվում եկեղեցին։ Հպարտությունը միշտ քանդում եւ քայքայում է։ Սատանան, որ Աստծո մեծագույն հրեշտակներից մեկն էր, ինքան ընդհատ լցվում էր Աստծո ներկայությունով, իր փառքը շատանում, շատանում, շատանում էր։ Մի օր, որ ինքը ասաց ինձ հերիք է, հպարտացավ, ասաց էս ինձի հերիք է, թող գան ինձի երկրորդ բագետ։ Ինքան կա, նույն այս օրենքը մեր մեջ է գործում, մենք հենց ասում ենք հերիք է, վսյո, ես ամեն ինչ գիտեմ, էլ Աստծոս փառքը չի ստանամ, Աստծո իմ Աստծուն պետք չի ստանա, Սատանայի վիճակի մեջ ենք ունենք եւ խավար է ունենք մեր մեջ։ Մենք միշտ պիտի Աստծուց ստանանք, մեր իշխանը Աստված մեզ փառավորի, իշխանը ինչ իմ Աստծուն իմ ստանանք, մենք հողը մոխին ենք Աստծո առաջ։ Մենք էս միշտ ճիշտ ենք եւ անընդհատ տեղ ունենք ուծելու։ Անընդհատ, նույնիսկ հավիտենականության մեջ մենք անընդհատ պիտի Աստծուց ստանանք, Աստծուց լսվենք, որտեղ Աստված հավիտենական, Աստված անվերջ է, մենք էլ անվերջ տեղ ունենք լցվելու Աստծո։ Եվ Սատանան լավ իմանալով, թե ինքը ինչպես ընկավ, հպարտանալով, ուզում է մենք էլ հպարտանալ, որտեղ ինքը գիտի, հենց ինքը հպարտացավ, դադարեց Աստծուց ստանալու, քրիստոնյաներին հպարտացնում, ասում է դու դեմք ես, դու ահագին բան գիտես, մանավանդ այս սրա նրա հետ համեմատում, որ ասենք մի քիչ տկար մտքով մարդիկ կամ բան կան, ասում է տես, նույն այս լավ ես, բան, մարդը իրան միշտ համապատում է այսպես իր կարծիքով ցածր մեկի հետ, եւ մարդը մտածում է ինքը արդեն վերջ, ինքը արդեն պատրաստ է, եւ հենց այդ պահին ինքան գնում է եւ սկսում է բեռ լինել եւ ուրեմն պրոբլեմ լինել եկեղեցու համար։ Բայց մարդը երբ որ խոնարհվի, երբ որ անկեղծ խոնարհվի, անկեղծ մտածի, որ ինքը ամենա այսպես անարժանն է, ոչ թե ձևական,
ինքս հոնարդեմ ունի, այլ Աստծո արժը հոնարվի, Աստծո արժը հոնարվել Աստծո ասածները կատարելն է, եւ այսպես հոնարդիր ընդունել Աստծո արժը, այդ ժամանակ թե ինքը կորտնվի, թե իր համայնքը, թե իր եկեղեցին։ Մենք որպես քրիստոնյաներ եկեք այսօր այս բանը մեր սրտերի մեջ դնենք, որ չգոռոզանանք, չհպարտանանք այս երեք ձևի հոնարությունը, որ կարդացին Դավիթը այստեղ ասում էր, մենք էլ հոնարվենք, սատանային չնմանվենք։ Հապա Հիսուս Քրիստոսին, որ իր անձը հոնարեցրեց, մինչև խաչի անարգմա հոնարեցրեց, հա, ուրեմն եկեք ես բանը մեր համար թող բան լինի, ոնց որ դրոշակ լինի, և մի անգամ էլ կարդամ ես կարդ ծաղմոսը և թարավորենք Աստծո Սուրբ Անունը, ով դե, իմ սիրտս չգոռոզացավ, և իմ աչքերս չբարձրացան, ես մեծամեծ բաների մեջ, և ինձանից բարձր բաների մեջ չխայվեցի, արդարև իմ անձս հանդարտեցուցի և հանգստացուցի, իր մորը կաթից կտրված տղումը պես, իմ անձս կաթից կտրված տղումը պես է, Իսրայել թող տիրոջ ուսա ասկե հետո մինչև աբեթյան, Փառք Աստծո, ամեն։